Moskva հածանավը խորտակվել է ՌԴՊՆ ծովի փոթորկը տալիքների պայմաններում Moskva հածանավը խորտակվել է այս մասին հայտնել են ՌԴ պաշտպանության նախարարությունից Moskva հածանավը դեպի նշանակման նավահանգիստ քարշակելիս վնասված կորպուսի պատճառով կորցրել է կայունությունը ծովի փոթորկը տալիքների պայմաններում նավը խորտակվել է այն արժեր մոտ 750 միլիոն դոլար այս մասին գրում էր Aurora News-ը